Բելարուսիայի եվրամիության սահմաններին մայիսից շարունակվող ներգաղթիալների ճգնաժամինի պատասխան Բրյուսելը Լուկաշենկոյի վարչակազմի դեմ հերթական պատժամիջոցների փաթեթն է ընդունում։ Փաստաթուղթը Գրեթե պատրաստ է այն ակնկալվում է ընդունել վաղը։ Մինչ այդ Ազատ Եվրոպա Ազատություն Ռադիոկայանի Բրյուսելի աղբյուրները տրամադրել են փաստաթղթի պատճենը, որի համաձայն եվրամիության 7 ցուցակա կհամալրեն բելարուսական, սիրիական, թուրքական ընկերություններ, ինչպես նաև մի խումբ բելարուսահմանապահներ, դատավորներ անթանուր արմամ 17 պաշտոնյա եւ 11 ընկերություն ցուցակում ընդգրկվել է Բելավիա ազգային ավիափոխադրողը տուրիստական գազմակերպություններ, որոնց եվրամիությունն ու մեղադրում է ներգաղթյալներին Բելարուս հասցնելու համար։ Բացի այդ, Բրյուսելը ثيرախավորել է նաեւ Բելարուս դատավորների դատախազների, որոնք ինչպես պնդում է Դաշնքի ղեկավարությունը 2020 թվականի օգոստոսին տեղի ունեցած վիճահարույց նախագահական ընտրություններից հետո օկնել են Ալեքսանդր Լուկաշենկոյի ավտորիտար ռեժիմին սելայլախություննա։ Ներգաղթյալների ճգնաժամի համար Եվրամիությունն ու մեղադրում է Լուկասենկոին։ Պնդում, որ Բելարուսի աւտոռիտար առաջնորդը միտումնավոր դյուրացրել է մերձավոր արևելքի ներգաղթյալների մուտքը Մինսկ եւ ուղորթել նրանց դեպի դաշնքի սահմաններ։ Բրյուսելը հայտարարում է, որ Լուկասենկոն այդ կերպ վրեժխնդիր է լինում նախագահական վերցին ընտրություններից հետո իր վարչակազմի դեմ սահմանված ծավոտ պատժամիջոցների համար։ Այդ շանտաժը սկզբնացած հակառակ արդյունքանցալ շփատ ներկայացնելով Բելարուսի դեմ նոր ծաջամիջոցների մասին օրենքին ախագիծը Եվրախորհրդարանում հայտարելը Եվրաանձնանյացողովի նախագահ Ուրսուլա Ֆոնդերլայնը շնորհակելով Իրավիճակը Բելարուսի հետ մեր ցահմաններին առանձնակի դաժանության հիբրիդային սպառնալիք է։ Սա Լեհաստանի, Լատվիայի եւ Լիտվայի համար երկկողմանի խնդիր չէ, մարդահրավերը ներդվել է ամբողջ եվրոպական միությանը։ Այն նախաձեռնել եւ կազմակերպել է Լուկաշենկոյի ռեժիմի եւ նրան աջակցողների կողմից մարդկանց սահմանով գայթակղելու, միգրանտների արբետրով զբաղվողների եւ հանցավոր ցանցերի հետ գործակցության ճանապարով։ by the Lukashenko regime and its supporters luring people to the border with the cooperation of migrant smugglers and criminal networks Ասել է Եվրահանձնաժողովի նախագահը Մինսկը կտրականապես հերքում է իր սահմաններին միտումնավոր ճկնաժամ ստեղծելու մեղադրանքները եւ պնդում, որ մերձավոր արևելքի ներգաղթյալների նաորինաբար չէ տեղափոխել։ Այդուհանդերձ վերջին օրերին ապջամիչոցների սահմանման մասին Բրյուսելից հնչող հայտարարությունների ֆոնին Բելարուսական իշխանությունները ապամոնտաժել են երկրի տարածքում գտնվող մի շարք ժամանակավոր վրանային ճամբարներ, հայրենիք վերադարձնելով այնտեղ ապաստանած շուրջ 2000 ներգաղթյալների։ Բրյուսելը Արդեմ մի շարք ապաժամիջոցներ է սահմանել Լուկաշենկոյի շրջապատի նկատմամբ, որին դաշինքը չի ճանաչում որպես լեգիտիմ նախագահ եւ անվանում է ավտորիտար առաջնորդ։ Նոր փաստաթուղտը հնարավորություն է տալիս ապաժամիջոցներ սահմանել բոլոր տեսակի ցամաքային, օդային, ծովային տրանսպորտային միջոցների նկատմամբ։ Պետք է մի շարք ասամնապակումների մասին է ընդդում եվրոպական շուկայում դրանց գործունեության արգելքի ევրամիացան տարածքով չվերտներ իրականացնելու իրավունքի ձրկելու կամ միության տարածքում Տրանսպորտային ճարայությունների մատուցման արգելքի առաջարկումը նույնիսկ արգելել այդ անցերություններին պատկանող փոխադրamiջոցների լիցքավորումը կանգարը եվրամիջան տարածքում։ Ծուջվել է տվյալներով ហ៊ուլիսի սկզբից Մինսկում ընդանուր առման վայրեժքը կատարել ավելի քան 670 լիբանանից, Իրաքից, ծիրակ, Սիրիայից, Արաբական Միացյալ Էմիրություններից, Թուրքիայից։ Այս ճիճկների մեծ մասն իրականացվել է Բելարուսական պետական ավիաներության կողմից, որի համար եվրամիջան օթային տարածքն արդեն փակ է։ Բրյուսելը հունիսին նման արգելք էր սահմանել, երբ Լուկաշենկոյի ռեժիմը Աթենք, Վիլնյուս չվերթն իրականացնող Ռայներ ընկերության ինքնաթիռին Բելարուսի տարածքում վայրեջք էր ապարտել եւ ձերփակալել ուղևորների Թում գտնվող անդիմադիվ լրագրող Ռոման Պրոտասեվիչին։ Բրյուսելը վերջին շաբաթներին բանակցություններ է վարել մոտ 10 տասնյակավի անկյունությունների հետ, որոնք թրիչքներ են առաջարկում դեպի Մինսկ։ Բանակցությունների արդյունքում Turkish Airlines-ը հայտարարել է, որ դադարեցնում է Իրաքից Սիրայից ամ յեմենից դեպի Բելարուսավի ափոխադրումները մյուսավի անկելությունների մեծ մասը կամ համաձայնել է դադարեցնել դեպի Մինսկ միակողմանի տոմսերի վաճառքը merdavor արavel քից ներգաղթյալներին կամ չարգել իրենց բոլոր թրիճկները դեպի Բելարուս